Նախագծի գլխավոր գործընկերն է Converse-Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։ Բարև ձեզ, ATV-ի եթերում մեր պատմությունը հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացնում ենք մեր գլխավոր գործընկեր Converse-Bank-ի հետ միասին։ Մենք Սևանի ափին ենք, որը ավանդաբար մեր ընկալումներում կապվում է միջնադարում արաբական զորքերի դեմ հայ ժողովրդի մղած մարտերի եւ տարած հաղթանակների հետ։ Բավական է միայն հիշել 921 թվականը, երբ հայոց արքա Աշոտ Եկաթը փոքրաթիվ զորքով կարողացավ պարտության մատնել արաբական զորքերին։ Եվ այսօր մեր հաղորդման շրջանակներում մենք ձեզ պատմելու ենք Աշոտ Երկաթի գործունեության, նրա կառավարման ժամանակաշրջանի եւ Հայաստանի անկախացման գործընթացի մասին։ Իրականում Աշոտ Երկաթը պատմության թատերաբեմ միջավ բավականին բարդ ժամանակահատվածում, որում իշխանած իշխանի դիտխոսով, եւ պիտի նշենք, որ Աշոտ Երկաթը դեռ իր հոր սմբատ առաջինի Կենթանության օրոք էր սկսել իր ազատագրական մարտերը, ինչ որ առումով նաև կանխազգալով իրադարձությունների հետագա զարգացումը, եւ Միքայել, առաջարկում եմ սկսենք հենց այն կետից, թե ինչպիսի համակարգ էր առհասարակ ստեղծվել Հայաստանում, երբ Աշոտ իշխանեց իշխան Աշոտը իջավ պատմության թատերաբեմ, եւ խոսենք արքայազն Աշոտից, Աշոտ Երկաթ դառնալու նրա ճանապարհի մասին։ Բավականին բարդ ժանակաշրջանի մասին ենք խոսում, բայց միայն ժանակ հույսերով լի ժանակաշրջանի։ Բանն այն է, որ 9-րդ դարի երկրորդ կեսը սկսվեց նրանով, որ 850-55 թվականներին հակաարաբական բավական մեծ ապստամբություն եղավ եւ այս անգամ պսակվեց հաջողությամբ։ Խալիֆայությունը ապստամբության վերջին հատվածում հասկացավ, որ այլևս ռազմական ճանապարհով չի կարողանում հնազանդեցնել հայ նախարարներին, եւ որոշում կայացրին, որ պետք է պահպանեն առանձին ամիրայությունները եւ դվինում իրենց պաշտոնյայի նստավայրը, բայց այլևս հասկանալի էր, որ պետք է արդեն հարգել հայ նախարարների իրավունքները, եւ հիմնական ուժերը, հատկապես բուղազորավարի պարժիչ ուժերը դուրս բերել Հայաստանից։ Դրանից հետո Աշոտ իշխանի գլխավորությամբ Աշոտ Բագրատունը սկսում է անկախացման երկարատև գործընթաց, եւ ի վերջո Աշոտ Բագրատունին 885 թվականին դառնում է Աշոտ առաջին արքա, ստանում միջազգային ճանաչում, նա կարողանում է օգտարձել խալիֆայության թուլացումը, բյուզանդական կայսրության հզորացումը որպես հարմար աշխարհակահական միջավայր, վերականգնելու պետականությունը թակավորության տեսքով նախարարական համակարգը, որի մասին մենք մեր նախորդ հաղորդումներում խոսել ենք, վերածվում է թակավորության։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր ներքին որոշակի համաձայնություն, փոխ համաձայնություն, կոնսենսուս, եւ դա կայացավ։ Բանն այն է, որ այն ժամանակ մենք ունեինք նախարարական համակարգում առավել ազդեցիկ մի քանի ընտանիքներ, որոնք կենտրոնական իշխանության ապարատը իրենց ձեռքն էին պահում, կամ այնքան մեծ տիրույթներ ունեին, այնքան հսկայական տնտեսական եւ ռազմական ուժ, որ ուղղակի միմյանցից առաջ անցնել չէին կարող։ Եվ կաթողիկոսի միջնորդությամբ, Զաքարիա Ձագեցի կաթողիկոսի միջամտությամբ կայացվեց կոնսենսուս։ Իշխանական խոշոր ընտանիքները, Բագրատունիները, Արծունիները, Վասպուրականի, Սյունիները, Սյունիքի, Արցախի իշխանները ու մյուսները եկան ընդհանուր փոխհամաձայնության, որ Բագրատունիները դառնում են թակավոր, թակավորությունը վերականգնվում է։ Դա ինչ որտեղ կարելի է պատկերացնել համադաշնային մոդելի ձևով, այսինքն այդ փոխհամաձայնության, եթե մասնակիցներից մեկը ետ քաշվեր, թակավորությունը կարող էր փլուզվել։ Միևնույն ժամանակ, սա ժամանակաշրջան էր, որ մինչև Կովկասյան լեռներ փաստացի տարածում էր հայոց թակավորի իշխանությունը, այսինքն տերության մոդել էլ կար, բայց միևնույն ժամանակ Հայաստանը հարկատու էր արաբական խալիֆայության, այսինքն նա նոր անկախ Բագրատունյաց Հայաստանը մեծ տարածք էր վերահսկում, միևնույն ժամանակ խոցելի էր, որտեղ փոխհամաձայնությամբ էր ստեղծված և վճարում էր հարկ խալիֆայությանը, պայմանով էր ճանաչվել խալիֆայությունից։ Աշոտ առաջինը 895-ին վախճանվում է, նրա փոխարեն Սմբատ առաջինն է դառնում թագավոր, Սմբատի ճանաչումը ուշանում է, և նրա թագադրումը, թագի ուղարկումը, ավելի ճիշտ խալիֆի կողմից տեղի ունենում
ատրպատականում նոր գոյացած Սաջան ամիրայության միջոցով։ Սաջանները Սոգդիանայի տարածքից, Միջինասիայի տարածքից էին, այսինքն իրանական տոհմ էին, որոնք հստացել էին Խալիֆի կողմից այս տարածքներից հարկ վերցնելու առանձնաշնորհում, եւ նրանք ձգտում էին Հայաստանի նկատմամբ գերիշխանություն բանեցնել։ Եվ մի անգամ առիթ օգտագործվեց, երբ որ պաստորին բյուզանդական կայսրության այդ բարձրական պայմանագիր էր կնքել հայոց սմբատ թագավորը, այդպես միջամտեցին, հարցակցեցին, բայց այդ անգամ հաջողվեց թշնամուն կասեցնել, եւ հետո անընդհատ Սաջանները առիթ էին մտնում ներքին գործերին միջամտելու համար։ Եվ ահա այդպիսի հրաշալի առիթ եղավ փոխհամաձայնության կողմերից արծունիների եւ սյունիների միջև վեճը Նախճավան քաղաքի շուրջ։ Սմբատ թագավորը խնդիրը լուծեց հոգուց սյունիների եւ արծունիների գահերեց իշխանը Գագիկ արծունին, գտավ, որ անարդարացի լուծում է տրվել, որ պետք է իր օգտին կատարվեր լուծումը, եւ վիրավորված Սմբատ արքայից Սաջանների հետ ցեց համագործակցի։ Սաջանները, որպեսի Հայաստանում այդ փոխհամաձայնության մտնոլորտը քանդեն, կոպիտ ասած աթոռի 4 ոտքերից մեկը կտրեն, որ աթոռը այլևս չծառայի իր ֆունկցիային, իր գործառույթը չկատարի, աթոռը պայմանական մեր թագավորության գահը պատկերացնենք, հա, եւ սկսում են Գագիկ արծունուն թագավոր դարձնելու թեմա բացել, եւ այդպես է լինում է։ Նրան թագադրում են որպես թագավոր, ներսում պարակտում է գնում, եւ այս պարակտիչ մտնոլորտում ներխուժում է լինում, ներխուժման ժամանակ ցավոք պարտություն է կրում հայկական կողմը ճակատամարտում, եւ դրանից հետո արդեն տեսնում ենք այն խառնակ շրջանը, որ նույնիսկ հայոց թագավորը գերի է ընկնում Սմբատ արքան, այս իրավիճակում պատմական թատերաբեում իր վճռականությամբ պետք է հանդես գա Աշոտ Երկաթով, Տակավին արքայ ազներ, բայց հասցել էր որոշակի արդեն պետական, այսպես պայմանական ասած, կարիերա իր համար կերտել, եւ պետական գործնեության շրջանում տեղին նշեցիր, որ նա իշխանած իշխան գործակալն է եղել, իշխանած իշխանության գործակալությունն է վարել, մի բան, որը գոյություն չուներ արշակունների ժաննակ, հիմա գոյություններ, եւ նա այն ժաննակ առաջին Բագրատների շրջան մովկերում էր այդ պաշտոնը, ով զբաղեցնում էր, դա արդեն ցուցիչ էր, որ նա թագաժառանգ է լինելու։ Բայց նաեւ մի այստեղ ցավալի դրվագ էլ կա նրա կենսագրության մեջ, մինչև այս պաշտոնը զբաղեցնելը նա կարճ ժամանակ եղել է Սաջանների մոտ պատանդության մեջ, եւ գուցե նաեւ այս շրջանն է նրան հնարավորություն տվել այդ համակարգը ավելի լավ հասկանալու, նրանց դեմ պայքարի մարտավարություն ճիշտ ընտրելու, այդ որոշումը կայացնելիս, եւ տեսնում ենք, որ արքայազն ժամանակ առաջնորդելով բանակ, օրինակ ձկնավաճառի ճակատամարտում անհաջողություն կրելուց հետո գուցե ցանկացած այլ անձ այլևս չգտներ իր մեջ ներուժ պայքարը շարունակելու, բայց նա դեռ որ ձերբակալության ժամանակվանից սկսում է գլխավորել ազատագրական պայքարը արաբ նվաճողների դեմ։ Իսկապես բարդ էր Աշոտ Երկաթի թագավոր դառնալու ճանապարհը, որովհետև նրա առջև մի քանի բարդ խնդիրներ կային դրված։ Նախ մի կողմից արաբներն էին, մի կողմից արտաքին վտանգներ եւ սպառնալիքը, մյուս կողմից ներքին այն ապստամբությունները, որ սկիզբ էին առել Աշոտ Երկաթի դեմ։ Բանն այն է, որ նրա հորեղբոր որդին Աշոտ Շապոհյանը բավականին այսպես մտերիմ էր Յուսուֆ Ամիրայի հետ, եւ ավելին Սմբատ առաջինի մահից հետո Յուսուֆի կողմից նա նշանակվում է հայոց թագավոր ըստայության դառնալով Աշոտ Երկաթի հակաթորը եւ պայքար մղելով գահի համար։ Միաժամանակ Աշոտ II-ի դեմ ապստամբում են հուգարած Ամրոսի տերերը, Գարմանա իշխան Սահակ Սևադան, եւ մի կողմից անհրաժեշտ էր խելամտորեն միաժամանակ ճնշել այս ապստամբությունները եւ հնարավորինս ամուր պահել գահը, մյուս կողմից ազատագրական մարտերը շարունակել արդեն արաբների դեմ։ Ինչպիսի թագավոր էր Աշոտ Երկաթը։ Այո, իսկապես շատ դժվար պայմաններում է Աշոտ Երկաթը դառնում հայոց թագավոր։ Ըստ գահաժառանգման կարգի, նա հոր մահապատժից անմիջապես հետո 914 թվականին համարվում է հայոց թագավոր։
բայց նա չուներ միջազգային ճանաչում, իսկ միջազգային ճանաչում ասելով մենք նկատի ունենք այդ ժանակաշրջանում երկու կարևոր պետության կողմից ճանաչում, մեկը արաբական խալիֆայության կողմից ճանաչում, որտեղ մենք նրանցից էինք անկախացել եւ փաստացի պայքարում էինք նրանց գերիշխանությունը նորից որպեսի մեր վրա չտարածվի, մյուս կողմից բյուզանդական կայսրությունը, որի հետ մենք փորձում էինք դիվանագիտորեն հմուտ խաղալ, որպեսի նրանք էլ Հայաստանում չդառնան գերիշխող, բայց նրանց ազդեցությունը օգտագործենք հոգուտ արաբների ազդեցությունը մեղմելու։ Եվ այո, այս մտնոլորտում պետք է քայլեր ձեռնարկվեն նաև ներսում աննազանդությունները կանխելու։ Փաստացի այնպես է ստացվում, քան որ առաջին 7 տարիները թագավորի գաղակալության անցնում էր ներքին եւ արտաքին ոչ այնքան ճանաչման պայմաններում, դրա համար մեր պատմիչների մի մասը անիշխանության շրջան է կոչում այս ժանակաշրջանը, եւ պետք է շատ համառ բնավորության տեր մարդ լիներ, որպեսզի կարողանար պայքարել իշխանության համար, ընդ որում օրինական գահաժառանգ ունելով։ Սա ոչ թե ինչ-որ պայմանական իշխանության համար պայքարը ինչ-որ անհասկանալի անձի կողմից, այլ օրինական իշխանության օրինական կրողը։ Այո, եւ երկաթմականը նրա տոկունության այդ հաստատական բնավորության սկզբունքային շարունակական պայքար մղողի եւ միևնույն ժամանակ հմուտ մարտիկի, այս առիթով նաեւ ասողիկ պատմիչի բնորոշումները կան, որ բացի այդ բնավորության գծերը նաեւ հմուտ մարտիկ էր, այս ամենը ստեղծում են այն կերպարը, որը մեր պատմության մեջ մնացել է որպես Աշոտ երկաթ։ Եվ ցավալիորեն մեր հարություն լայն շրջանակներում Աշոտ երկաթի կերպարը նույնականացվում է ոչ թե Հովհաննես Դրասխանակերտ ու ասողիկի եւ մյուս պատմիչների մոտ ներկա կերպարի հետ, այլ Մուրացանի Գևորգ Մարսպետունի պատմավեպի հերոսի հետ, եւ այստեղ պետք է մենք շատ կարեւոր մի շեշտադրում կատարենք, որ պատմավեպը գլուխ գործոց է իհարկե, բայց պատմական կերպարը ոչ թե պատմավեպով պետք է ընկալել, այլ պատմիչների երկերով, եւ այստեղ պետք է հասկանալ ինչու է Մուրացանը դարձնում Աշոտ երկաթի կերպարը խոցելի, եւ Մուրացանն էլ մեղադրել պետք չէ։ Ուրեմն աշխատությունը, պատմավեպը Գևորգ Մարսպետունի հրատարակվել է 1896 թվականին նախ Պարբերական մամուլում, այնուհետև արդեն մեկ գրքի տեսքով 1912 թվականին է լույս տեսել։ Ինչու եմ ես այս թվերն ասում, որպեսզի մեր հեռուստադիտողը հասկանա ժամանակաշրջանը։ 1896 թվականը Համիդյան ջարդերի ժամանակաշրջանը, դա հայ ազատագրական պայքարի բուրըն ժամանակաշրջան է, երբ որ համատարած հուսահատության, հուսալքության պայմաններում հայ գրողների մի ամբողջ պլեյադա կար, պատմավեպեր հայրենասիրական շունչ ներարկող պատմավեպեր գրող, ովքեր խնդիր էին դրել ամեն հայորդու համոզելու, որ իրենցից կախված է իրենց կացությունը եւ իրենց կարգավիճակը։ Հետևաբար այդտեղից էլ ձևակերպումը մի ծաղկով գարուն կգա։ Եվ դրա համար պետք էր բարձրացնել Գևորգ Իշխանին եւ նրա ཐամենը 20 զորականներին, որ ցույց տան, որ փոքր թվով հնարավոր իրավիճակ փոխել, ջախջախել օրինակ Բեշիրի 1000 հոգանոց արաբական զորամասերը, եւ միևնույն ժամանակ դրա կողքը պետք է որպեսի այդ ռազմաքաղական ընդհանուր կառավարումը պետության, քան որ 1896-ին մենք պետություն չունեինք, պետք է մի փոքր նսեմ մասներ, որպեսի ցույց տալ, որ այ մեկ անձը բեկեց ընթացք եւ մենք կարողացանք թակավորությունը լիարժեք անկախ վերականգնել։ Այսինքն Մուրացյանը իր ժանակաշրջանի համար տեղին, շատ տեղին գործ է արել, բայց մենք պետք է Աշոտ երկաթին նայենք այդ գործից ավելի վեր, ոչ թե մելամաղձոտ, սիրահարված, այդպես իրականությունից կտրված անհատ Սևանակղզում, այլ մարդ, ով որ գտել էր ապաստան Սևանակղզում մի իրավիճակում, երբ որ արդեն համատարած շրջափակում էր եւ ինքը կնելու էր հոր վիճակին, այսինքն ինչպես հորն էին կալանավորել, թե իրեն էլ կալանավորեն, ինքը զավակ չուներ։ Դժվար է ասել թակավորությունը ինչ ճակատագիր կունենար, եթե եղբորն էլ ձերբակալային Աբասին, ապա թակավորությունը կավարտվեր։ Դրա համար թակավորի անվտանգությունը կարևոր էր, Սևանակղզում է ապաստանում եւ կարողանում է այն ժամանակ, երբ որ Բեշիր զորավարը գործողությունը իրականացնում նրան կալանավորելու փորձի, այդ ժամանակ նա ծովամարտի որոշում է կայացնում, եւ դա պատերազմի համար իհարկե բեկումնային է լինում։ 920-ական թվականներին
ռազմական գործողությունների շատ կարևոր դրվագ է հենց այո Սևանի ճակատամարտը, որը հաճախ փորձում են առանձին անհատներ ինչ-որ ծաղրանքի թերահավատության արժանացնել, բայց այստեղ շատ հստակ տրամաբանություն կա։ Հավանես դրասխանակերծու ներկայացրած տվյալներով շուրջ 20 հոգով անսպասելի հարձակմամբ Բեշիրի 1000 զորականների ջախջախել էր, խուճապի էր մատնել Գևորգ Իշխանը, եւ հետո ծովամարտի ժամանակ նա նշում է, որ մոտ 2 անգամ ավելի էր ուժերը վերցրել Բեշիրը, եւ նրանք ծովամարտ վարելու ունակ չէին։ Իրենք մտածում էին, հեսա գնալու ենք եւ կղզին գրավենք եւ Աշոտ Երկաթը իրենց ձեռքում կլինի, բայց այդպես չեղավ։ Աշոտ Երկաթը նախահարցակ է լինում ծովում, եւ հետարքիրը այստեղ թվերի խորհրդաբանությունը նաեւ 70 զորականներ է վերցնում, ովքեր եթե փաստորեն կղզու կայազորն էին, իրենք պետք է հմուտ մարտիկներ ունեին ծովում մարտ վարելու, կարելի ասել հատուկ ջոկատայիններ ծովը, իսկ հակառակորդ կողմը անապատներից եկած եւ ցամաքային կռվի ավելի փորձ ունեցող մարտիկ են, եւ ծովում մարտը նետաձգությամբ սկսել է լավագույն լուծումներ 10 նավակներով, փաստորեն զինված, պետք է հարցակում գործեին, 11 նավերով փաստորեն զինված այս զորականները շարժում են առաջ, այստեղ հետարքիր է 70 թիվը, եւ իր ու Գևորգ Իշխանի հանգամանքը, որ հետո Գևորգն էլ իր ջոկատով պետք է նոր հարցակում ունենա, հետարքիր թիվ է ստացում 72, որը խորհրդաբանություն իր մեջ, այսինքն քրիստոնյա զինվորները հաղթում են մուսուլման զինվորներին, 72 թիվը Քրիստոսի աշակերտների թիվն է, եւ այս խորհրդաբանությունը եւս մեկ սիմվոլիզմ է Խաչի հաղթանակի, երբ որ արդեն խտացված պարտությանը մոտ թվացող մեր զորականները կարողանում են հաղթանակ տոնել։ Ի վերջո Միքայել Աշոտ II-ի գործունեությունը ինչ արդյունք ունեցավ, ինչպես նա կարողացավ ավարտին հասցնել Հայաստանի լիակատար անկախացման գործընթացը, եւ որքանով էր դա կարեւոր հետագա տարիների արդեն համեմատաբար ավելի խաղաղ ու կայուն զարգացում ապահովելու համար։ Աշոտ Երկաթը ոչ միայն հմուտ ռազմիկ էր, այլ նաեւ հաջող դիվանագետ, եւ նա կարողացավ մի կողմից բյուզանդական կայսրության հետ դիվանագիտական որոշ ջանքեր ներդնելով հասնել փոխգործակցության, եղան դրվագներ, որ նա նույնիսկ ստիպած էր բյուզանդացների դեմ կռվել, հետ շատ հետարքիր է, որ նա այդպես չէր քույր հավատքով նայում Բյուզանդիայի կողմը, այլ անհրաժեշտության դեպքում, երբ որ տեսավ նրանք օրինակ Դվինի նկատմամբ նկարտումներ ունեն, նույնիսկ առանձին դրվագում արաբների հետ համագործակցեց, որպեսզի նրանց ջախջախի, այսինքն դրվագային այնպես էր խաղում դիվանագիտական դաշտում, որ կարողանար իր ռազմաքաղական գործողությունները Շահ Հայաստանի լիովին ծառայացնել, եւ նրա գործնեության գլխավոր արդյունքը եղավ նաեւ ներքին միջավայրում հստակություն մտցնելը։ Նա նախ ջախջախեց Ուտիքի, օրինակ, Տեր Մովսես Իշխանին, Ուտիքի մի մասի, ով ըմբոստացել էր, նրանից հետո նույն այդտեղ ցլի կամրամի գործունեությունը սանձեց, Սահակ Սևադաներ աջանակ նրան աջակցում, նույն Սահակ Սևադայի հետո կոնկրետ անազանության համար նա կուրացրեց, իսկ մենք գիտենք, որ նա նույնիսկ նրա աներն էր, եւ դրանից բացի այստեղ պետք է շեշտել, որ նա այլ ուղություններով եւս հմուտ գործեր է կատարել, օրինակ նույն Աշոտ Շապուհյանի հետ վեճը հարթվեց, սկզբից Հովհաննես Դրասկանակերտի կաթողիկոսն էր փորձում հարթել, սկզբից չէր ստացում, ի վերջո նրան եւս սանձեց, եւ ամենահետաքրքիր դրվագներից է օրինակ Դվինի ամիրայությունից զատ Թիֆլիսի ամիրայության ուղությամբ նրա գործողությունը, որ կարողացավ այդտեղի արաբ պաշտոնյաներին կալանավորել հայ իշխանների հետ փոխանակելու համար։ Նա հաղթահարեց Սովը, շատ կարևոր բան էր, Հայաստանը 910-ականներին շարունակ պատերազմների մեջ էր, Սովը համաճարակ էր տարածվել, նա կարողացավ նաև այդ վիճակը հաղթահարել, որը կարևոր էր բանակի սնուցումը, թիկունքը, պարենավորումը ապահովելու համար։ Գնթունի իշխանները պատժվեցին Սամշվիլդե սամանային ամրոցի հատվածում, եւ նաեւ շատ-շատ կարևոր հանգամանք էր Աբասի հետ փոխգործակցությունը եղբոր, որը հաջողվեց հարթել եղած որոշ տարաձայնությունները, եւ որ ամենակարևորն է Գագիկ
Արծրունին հետ է կանգնում արաբների հետ համագործակցությունից։ Այդ սկզբից հաղորդման որ բացատրում էի փող համագործակցության մթնոլորտը, երբ որ արծունիները եւ սյունիները հետ կանգնեցին արաբների հետ գործակցությունից, այդ պահից ակնհայտ էր, որ հնարավոր է հաջողության հասնել եւ Աշոտ Երկաթը օգտվեց դրանից, ռազմի դաշտում էլ ապահովեց իր հաջողությունները, ավելին Գագիկ արծունին դիրքավորվեց կորդված լեռների շրջակայքում եւ այդ հատվածում սծ իր սահմանը պահել, այլևս նա ոչ միայն ռազմաքաղական հակառակորդ չէր Աշոտ Երկաթի հետ, նրանք փող համաձայնության որոշակի եկան եւ ի վերջո արաբական արքունիքը ստիպված էր ճանաչել Աշոտ Երկաթի իշխանությունը Հայաստանում, թագավորական իշխանությունը, եւ արդեն վերականգնվում է հայոց թագավորի իշխանությունը շահնշահի դիտոսով, իսկան Հայաստանում թագավոր հրճակված Գագիկ Արծունին, Աշոտ Շապույանը պահպանում էին թագավորական դիտոսը, բայց նրանց նկատմամբ գերագահ է արդեն Աշոտ Երկաթը, եւ ամենակարևորը նա դադարում է պետական հարկ վճարել հարևան պետությանը։ Սաջանները շատ արագ հեռանում են պատմության թատերաբեմից իրանական մրցակցության պայմաններում, եւ Աշոտ Երկաթը, որ 914 թվականից պետք է գաղակալեր, 922-ին ճանաչում էր ստացել, 927-ին վերջնականապես փաստորեն դադարում է հարկ վճարել։ Աշոտ Երկաթի մասին ԵՊ Հայոց Պետության ամբիոնի պրոֆեսոր Արման Եղիազարյանը մենագրություն վերջին տարիներին հրատարակեց նորագույն ուսումնասիրության, որտեղ հենց 927 թվականն է ներկայացնում որպես աղբյուրների համադրությամբ այն տարին, երբ որ լիակատար անկախությունը Բագրատների վերականգնվում է առանց պետական հարկ վճարելու։ Աշոտ Երկաթը փաստորեն թողնում էր իր եղբորը արդեն լիովին անկախ Հայաստան, որտեղ այդ փոխհամաձայնության մթնոլորտը որոշ չափով վերականգնված էր, բայց ամենակարևորը հայոց տիրակալը թագավորի դիտոսով էր իշխում։ Իսկապես բարդ ժամանակաշրջան էր բաժին հասել Աշոտ Երկաթին, եւ դժվար է ասել, թե ինչպես կդասավորվեին պատմական իրադարձությունները, եթե չլինեին Աշոտ Երկաթի տոկունությունն ու սկզբունքայնությունը։ Մի հետաքրքիր հանգամանք եւս կա Աշոտ Երկաթի խաչապայտից կազմված խաչը, որ նա մշտապես կրում էր մարտերի ժամանակ, այսօր համարվում է հայոց բանակի պահապան խաչը։ 2012 թվականին Գարեգին II-ը այդ խաչի կրկնօրինակը նվիրել է հայոց բանակին, եւ մեր զինվորները հենց այդ խաչից են ստանում օգնությունը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ չափած։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։